Vay Görgücan, sabah tanem. Tanım da çınar var. Mua. Çınırız. Bari siz çınar ha. Duyeles nerve? Çağsın. Çeskene. İmori ne? Ես պատկամ հատ կես զանգեի։ Միջալից գիտես չէ։ Ես շուտ եկա գրվեցեմ, բայց եկավ իմ, ասեց, հա։ Ասեց, որ միասին են եղել քո ամուսինը։ Իմն էլ է ասած, բայրը պետք է ծածկեն, թե ինչ է։ Լրբերի հետ են լինում, դոկտորի ես դրով։ Քեֆ արա այսքանից հետո։ Կանեմ, քեֆ կանեմ անել ոնց, բայց պետք է անեմ։ Ասա գիտես պետք է կանեմ։ Ահա, Գևորգի չէ, Գևորգի չէ, գիտես ես կանեմ։ Ես ինչ հաջելի անակն կարեք բայց։ Ես անակն կարեմ, իսկական ձերով շատ ես ամեն ինչի։ Այդքան կյանքեր, որ Գյորգիչն ա փրկել, կհերիքեր մի ամբողջ սերնդի։ Գյորգիչ ջան, ցավը տանեմ, դու լինելով այդպիսի մարդ, նաև շատ լավ ընտանիքի հայր ես։ Եվ ինչու՞ չէ, նաև շատ օրինավոր ամուսին։ Եմ ինչ այլոց, Ադվար ջան, եղել է դեպքեր, մենք ուզեցել ենք իրար այդ տեղ գնանք, բայց դե ասենք Գյորգիչը հիմա կարող է ամեն փոլոր եղած չեղածը մեջտեղ անես։ Չէ դե Գյորգիչ ջան, չեղած բանը ո՞նց կարաս ասես։ Ուրեմն եկեք բոլորս ոտ ընկայս խմենք մեր սիրելի Գյորգիչի ծննդյան օրվա արթիվ։ Ցանկանում եմ Գյորգիչին ավելի երկար ապրի։ Գյորգիչ ջան, Երևանը մի սակ է դեդ գործունի։ Ամեն ինչ ասես, մի բան էլ չթողես մենք ասենք։ Իսպանիայում իմ պիցա կղզում մի փոքրիկ համեստ տնակ, կարծում եմ քո բարձր ճաշակը բավարարած կլնենք։ Բարո, բարո, բայլեք, մեզ էլ հրավիրեք մեկ-մեկ հանգստանալու։ Ախ, բալես, բալես։ Կայֆում եմ։ Сегодня мы с тобой кайфуем. А я опять себя целую. Потом наша скопили, папа нас ударили. Բաժակով խմում ենք մեր ախպերության կենացը։ Թող մեր ախպերության օջախներում միշտ լինի ուրախություն։ Եվս մի անգամ մեծ ախպեր Գյորգիչ ջան, ծնունդը շնորհավոր։ Աստված էլ բետարեց ազատել։ Է Աստված։ Միսակ, ասում ես տուֆտագործերի մեջ մի խաղ։ Սիրանի բարեկամներ։ Ներողիչ կներես, նրանց կայֆա։ Այն ու ամեն այն իր, շատ օրիգինալ հավաքածու եք։ Գյորգիչ ջան, քո ծննդյան օրը դրամարսեց Ադուշի ուրախանում է, ցավը տանը։ Այո։ Դու սրատակ ուրիշ մեն մի քթի, մերըմ ջան։ Չմորանակ վաղը, բոլորս անցնելու գործ։ Կեֆին կեֆ, գործին գործ։ Կասկածող եմ մանգարես, Գյորգիչ ջան։ Պետք է հարցա։ Ներողություն կասկածող բարի եմ։